Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Ադրբեջանը կրկին սկսել է ապատեղեկատվություն տարածել։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը, թե իբր օգոստոսի 16-ին ժամը 3:20-ի սահմաններում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու արևմտյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ, չի համապատասխանում իրականությանը, հայտնել է Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Միաժամանակ հիշեցնելով, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմը Ադրբեջանի նախագահի աշխատակազմին դիվանագիտական խողովակներով առաջարկել է ստեղծել հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի հետաքննության երկկողմ մեխանիզմ։ Հայկական կողմը Միսկի գործընթացի շարունակականության հարցը կարող է դիտարկել առաջին հերթին խաղաղության պայմանագրի կնքման համատեքստում։ Ազատության գրավոր հարցմանն ի պատասխան տեղեկացրել են արտաքին գործերի նախարարությունից։ Հիշեցնենք, որ Մինսկի խումբը լուծարելու պահանջ Բաքվից պարբերաբար է հնչում։ Այս փուլում Հայաստանից ակնկալվող քայլերի մեջ Ադրբեջանի նախագահը հուլիսի վերջին սահմանադրության փոփոխությունից բացի նաև Մինսկի խումբը համատեղ լուծարելու պահանջ էր դրել։ Բայց ըստ Ալիևի Հայաստանը համաձայն չէ դրան։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը ընդունել է Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպան Մեհդի Սոփանին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են հայ-իրանական երկկողմ հարաբերությունների օրակարգի առանցքային հարցերը, անդրադարձ է կատարվել նաև ԵԱՏՄ շրջանակներում համագործակցության խորացման հեռանկարներին, զրուցակիցները անդրադարձել են նաև տարածաշրջանային զարգացումներին։ Վրաստանի կառավարությունը դեպի Հայաստանի սահման նոր արագընթաց մայրուղի կառուցելու որոշում է կայացրել։ Մեր երկրի համար այդքան կարևոր այդ նախագծին որոշել են խոչընդոտել Վրաստանում ապրող ադրբեջանցիները։ Թեմայի շուրջ զրուցել ենք Արտյոմ Երկանյանի հետ, ներկայացնենք զրույցը, այն հասանելի է նաև մեր կայքում։ Չափազանց կարևոր նախագիծ է Հայաստանի համար, Ռուստավի քաղաքից մինչև Սադախլո այդ սահմանային անցակետը նոր ճանապարհ է կառուցվելու, 30 կիլոմետրանոց այդ ճանապարհը լինելու է զուգահեռ այժմ գործող ճանապարհին, սակայն լինելու է շատ ավելի ժամանակակից, արագընթաց եւ 4 գծանոց։ Միայն այդ հատվածում 11 կամուրջ է կառուցվելու։ Այսինքն Հայաստանի համար իսկապես ռազմավարական նշանակություն ունեցող ճանապարհ է, որը ուղիղ կապ կապահովի մինչև միջազգային նշանակություն ունեցող E-60 արագընթաց մայրուղին, որը միավորում է Վրաստանի արևելյան ու արևմտյան շրջանները, այսինքն ուղիղ կապահովի դեպի Սևծովյան նավահանգիստները, եւ դա տնտեսական առումով, ոչ միայն զբոսաշրջության, այլ նաեւ տնտեսական առումով Հայաստանի համար չափազանց կարևոր է, զգալիորեն կնպաստի Հայաստանի տրանսպորտային հասանելիությանը եւ հավանաբար կխթանի առևտրի եւ ቱրիզմի զարգացմանը։ Եվ այն, որ Վրաստանի կառավարությունը ահա այսպիսի Հայաստանի համար կարևոր նախագիծ է իրականացնում, կարելի է միայն ողջունել։ Եվ դեռ մեծ հարց է, ում համար է այս ճանապարհը ավելի կարևոր, Վրաստանի թե Հայաստանի։ 250 միլիոն եվրո է ծախսվելու այս նախագծի համար, ֆինանսավորումը հատկացվելու է Եվրոպական ներդրումային բանկի կողմից։ Արդյոք ինչ կապ ունեն ադրբեջանցիները եւ ինչու են խոչընդոտում։ Դե գիտենք, որ Սադախլո անցակետը Վրաստանի Մարնեուլի շրջանում է գտնվում, որը ադրբեջանաբնակ է, եւ այդ ճանապարհը կառուցելու համար պետք է օտարվեին տեղի ադրբեջանցիներին պատկանող հողատարածքները։ Այդ նպատակով Վրաստանը առաջարկել է տեղի բնակչությանը գնել իրենցից այն հողատարածքները, որը տարածքով պետք է անցնի ճանապարհը, եւ հատուցել այդ ամենը այն էլ շուկայական գներից ավելի բարձր գին վճարելով։ Արդյունքում օտարվել է 401 միավոր գույք, այդ թվում նաեւ տներ, շենքեր, հողատարածքներ եւ այլն, բայց 285 ընտանիքներից 10-ը հրաժարվել են հատուցումից եւ ընդհանրապես հրաժարվել են իրենց հողատարածքները վճարել, համարելով, որ դա մի նախագիծ է, որը օգտակար է Հայաստանին։ Եվ արդյունքում պես փակուղուի տանող ճանապարհ էր կարծես։ Արդյունքում Վրաստանի կառավարությունը որոշեց բռնագանձել այդ հողատարածքները Մարնեուլի ադրբեջանցիներից, վճարելով իրենց այդքան, որքան կորոշի Վրաստանի կառավարությունը։ Եվ տեղում մեծ աղմուկ բարձրացրեցին տեղի իրավապաշտպանները, տեղի ակտիվիստները, պնդում են, որ Վրաստանի կառավարությունը ոտնահարում է տեղի ադրբեջանցիների իրավունքները Հայաստանի դուր գալու նպատակով, եւ թե իբր այս բռնագանձումը օրինական չէ
եւ փորձում են վիճարկել դրա օրինականությունը։ Մինչդեռ իրականում միանգամայն օրինական է, քանի որ Վրաստանում կա օրենք, որը հենց կարգավորում է նման դեպքերում խնդիրների վեճերը, երբ պետությունը եւ անհատները չեն կարող համաձայնության գալ օտարվող գույքի արժեքի վերաբերյալ։ Հենց այդ դեպքերի համար է ժամանակին ընդունվել այս օրենքը, բայց գրեթե չեր էլ կիրառվում, չեր օգտագործվում։ Բացի այդ, Վրաստանի սահմանադրության 19-րդ կետում հստակ ասվում է, որ բացառիկ դեպքերում կառավարությունը, պետությունը իրավունք ունի բռնի կերպով օտարել այդ գույքը, սեփականությունը, եթե դա կարևորագույն նշանակություն ունեցող նախագծերի մասին է։ Այսպիսով այդ անձինք թեև ժամանակ ունեն դեռ օրենքով դատական կարգով վիճարկելու այդ որոշումը, կասկած չկա, որ կառավարության քայլերը օրինական են եւ այստեղ նրանց ջանքերը որևէ արդյունքի չեն բերի, եւ տարօրինակը այն է, որ որոշ ուժեր արհեստականորեն փորձում են այս սովորական վեճին ազգային երանգ տալ, նպատակ ունենալով ապակայունացնել այդ իրավիճակը եւ տապալել մի նախագիծ, որը չափազանց կարեւոր է Հայաստանի համար։ Արդյոք կարող ենք միայն պատկերացնել եւ կռահել, թե ովքեր են այդ մարդիկ եւ որտեղից են պատվեր ստանում։ Շնորհակալություն, Արսեն։ Պատրաստ է ակադեմիական քաղաք նախագծի մաստեր պլանի փաթեթը։ Այդ մասին 3 վարչապետ Նիկոլ Փաշինյանն է հայտնել իր Facebook-յան էջում հրապարակելով Գերմանական GMP ընկերության ուղարկած 450 էջանոց փաթեթը։ Այս տարվա հուլիսին էր, որ հանրությանը ներկայացվեց ակադեմիական քաղաք նախագծի գլխավոր հատակագծի վերջնական տարբերակը։ GMP ընկերության ներկայացուցիչը Հայաստանում էր ու անձամբ էր ներկայացնում այն։ Academic City is going to be a 24/7 Ակադեմիական քաղաքը բացի կրթական միջավայրից 24/7 ռեժիմով հասանելի կենտրոն է լինելու ոչ միայն գիտնականների եւ ակադեմիական գործունեություն ծավալող անձանց, այլեւ առհասարակ հասարակության տարբեր շերտերի համար։ Հիմա պատրաստ է այդ նախագծի մաստեր պլանը։ Այն ներկայացրել է վարչապետը Facebook-յան իր էջում տեսանյութ հրապարակելով։ Գերմանական GMP ընկերությունը ուղարկել է ակադեմիական քաղաքի շուրջ 450 էջանոց մաստեր պլանի փաթեթը, որը շատ ֆունդամենտալ գործ է արված, ընդունված են, թե քամիները ինչ ուղղությամբ են փչում, որ հարթակից ինչ տեսարան պետք է բացվի, եւ ինչպիսի բուսականություն պետք է լինի, որ շերտի բուսականությունը ինչպիսի գործառույթ պետք է իրականացնի։ Մանրամասն վերլուծությունը այդ նախագծի իրականացման հերթական փուլն է, նաեւ դրա առկայության պայմաններում ուսումնական տարվա մեկնարկին հատակագիծը քննարկման է ներկայացվելու բուհերում։ Մինչ այդ բուհերի որոշ ներկայացուցիչներ արդեն որոշակի արտահայտվել են։ Հիմնական քաղաքը մենք պետք է դիտենք որպես միջոց, որ անհրաժեշտ է բուհերը եւ գիտական հաստատությունները ուժեղացնելու համար։ Ըստ իս ակադեմիական քաղաքը որոշակի մտահոգությունների հիմք կարա հանդիսանա, զուտ այն նկատառումով, որ մենք պատերազմող երկիր ենք եւ կենտրոնացումը միտեղ որոշակի անվտանգային առումով կարող է վտանգներ պարունակել, բայց ընդհանուր առմամբ գաղափարը խաղաղ երկրի համար կարծում եմ դրական։ Կարող է այսպես ստացվի, որ որոշ շենք շինություններ, ֆիզիկական տարածքներ այստեղ մնան, ընդվայնման տեսանկյունից գնան ուրիշտեղ, սա նորմալ գործընթաց է։ Որքանով է իրատեսական ծրագրի իրագործումը եւ ինչ ռիսկեր ու հնարավորություններ կան։ Մասնագիտական քննարկման շրջանակում հարցերի լայն շրջանակի անդրադարձ է եղել Շանթի հեռանկար բանավեճ ծրագրի շրջանակում։ Ես ընդհանրապես շատ դրական եմ նայում այդ գաղափարին, որ վերջապես պետությունը ոնց որ մեծ մասշտաբի ներդրում է պատրաստ անել գիտակրթական համակարգի մեջ։ Իհարկե լավ գաղափար է որոշ բուհեր Երևանից դուրս բերելը, օրինակ ագրարային համասարանը, տեխնոլոգիական բուհերը, բայց այն ինչ հիմա արվում է, ես կկոչեի բարձագույն կրթության եւ գիտության կետոյացում։ Դրա համար կրթության մասնագետն առաջարկում է սահմանափակվել միայն որոշ կլաստերներ Երևանից դուրս բերելով։ Կարելի օրինակ ագրարային եւ տեխնոլոգիական կլաստերի այդ համասարանները տանել 17 թաղամաս եւ այդքանով հարցը փակել, մնացած բուհերի պարագայում ստեղծել կառավարման այնպիսի մոդել, որ իրենք մնան որպես բուհեր, բայց օրինակ ասենք, չգիտեմ, հայոց լեզվի ամբիոն չլինի բոլոր բուհերում, հա, լինի ասենք օրինակ ԵՊՀ-ում ինքը սպասարկի։
ամեն հասարակություն արժի, որ 60 տարին մեկ մի հատ նոր գիտակրթական ենթակառուցվածք պատրաստի էլի ամեն դեպքում, հա, հները կմնան, հա, էլի կարող են սև շենքը, չգիտեմ ոնց որ Օքսֆորդի ինչ որ հին շենքեր, հա, կարող են մնալ, այնտեղ ինչ որ բան տեղի ունենա, գուցե ավելի ցերեմոնիալ դեր ունենա, քան առօրյա աշխատանքային, հա, ասենք, չգիտեմ, եթե պետքա ռոբոտաշինությամբ զբաղվել, պարտադիր չէ ռոբոտները ապովյան փողոցի վրա աշխատեն, հա, կարելի է իրանց համար ունենալ հատուկ ինժեներական համասարան 10-րդ թաղամասում։ Դրանով հանդերձ Հրանտ Խաչատրյանն ուշադրություն է հրավիրել կրթական ոլորտի մենեջերների պատրաստելու խնդրին, որոնք ի վիճակի լինեն համակարգ կառավարել։ Ակադեմիական քաղաք նախագծի ամենաթույլ կետը դա իմ կարծիքով, հա, ոչ իր տեղադիրքն է, ոչ գրադարաններն են, ոչ բան, այլ թե ոնց ենք կարողանալու մինչև 29-30 թվականը գտնել կամ ստեղծել այն կարգի մենեջերներ, որոնք կարողանան այդ համակարգը կառավարել։ Այդ դա ամենալուրջ հարցն է, ու ես շատ կուզեի, որ մենք բոլորս դրա մասին խոսենք։ Սրանք հարցերի մի հատվածն են, որ առաջադրվել են այս ընթացքում։ Նախագծի մինչև իրագործման փուլին անցնելը պլանավորվող քննարկումներում նախատեսվում է ընդգրկել հնարավորին չափ լայն շրջանակների։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը շնորհավորական ուղերձ է ելել Հնդկաստանի նախագահ Դրուպադի Մուրմուին անկախության օրվա կապակցությամբ։ Հայաստանը մեծապես կարևորում է Հնդկաստանի հետ բազմամոլորտ համագործակցության հետևողական զարգացումը։ Լիա հույս եմ, որ մեր երկրների միջև ընդհանուր արժեքների փոխադարձ հարգանքի ու վստահության վրա հիմնված բարեկամական հարաբերությունները հետագայում առավել կխորանան և կամրապնդվեն իշխան մեր ժողովուրդների, մասնավորապես ասվում է նախագահ Վահագն Խաչատուրյանի ուղերձում։ Գազայում Իսրայելի շարունակվող հարվածների ֆոնին Դոհայում այսօր կշարունակվեն զինադադարի եւ պատանդների ազատ արձակման հարցով 3 մեկնարկած բանակցությունները, հաղորդում է Reuters-ը, վկայակոչելով Կատարի եւ Միացյալ Նահանգների պաշտոնյաներին։ Reuters-ի աղբյուրը ասել է, որ 5-7-ի կայացած բանակցությունները կառուցողական են եղել։ 5-7-ի ուշ երեկոյան Telegram-ում հրապարակված հայտարարության մեջ ծայրահեղական Համաս խմբավորման աղբյուրոյի անդամ Հոսամ Բադրանն ասել է, որ Իսրայելի շարունակական գործողությունները խոչընդոտ են հրադադարի հարցում առաջընթացին։ Նշվում է, որ Միացյալ Նահանգների եւ Եվրամիության կողմից ահաբեկչական կառույց ճանաչված Համասի պաշտոնյաները չեն մասնակցել 3-ը բանակցությունների։ Ուկրաինան Կուրսկում զինվորական հրամանատարության գրասենյակ է հիմնել։ Միաժամանակ ռուսական կողմը հայտնում է, որ Ուկրաինայի զինված ուժերը հարձակվել են Բելգորոդի շրջանի մի շարք բնակավայրերի վրա։ Այս մասին իր Telegram-յան ալիքում գրել է Բելգորոդի անկապետը, հավելելով, որ հարձակման հետևանքով տուժածներ չկան։ Նա անկապետի խոսքով Շեբեկինոյում արկը վնասել է առանձնատներից մեկի պատուհանները, տանիքն ու ցանկապատը։ Հայաստանում կապիկի ծաղի հիվանդության դեպք չի գրանցվել, իսկ ներթափանցման ու հետագայում տարածման ռիսկը համարվում է ցածր։ Այդ մասին հայտնում են Հայաստանի առողջապահության նախարարությունից։ Հիշեցնենք, որ օգոստոսի 14-ին առողջապահության համաշխարհային կազմակերպությունը վերջին 2 տարում արդեն երկրորդ անգամ հայտարարել է հանրային առողջապահության ոլորտում միջազգային նշանակության արտակարգ իրավիճակը, ինչը պայմանավորված է Կոնգոյում եւ Աֆրիկայի որոշ երկրներում կապիկի ծաղի հիվանդության դեպքերի աճով, ինչպես նաեւ սեռական ճանապարհով փոխանցվող վիրուսի նոր շճախմբի տարածմամբ։ Առողջապահության նախարարությունը նաև մանրամասն տեղեկություն է տարածել, պարզաբանելով, թե ինչ է կապիկի ծաղի կասված հիվանդությունը և որոնք են հիվանդության ախտանշանները։ Այն վիրուսային ծագման հիվանդություն է, որը հիմնականում արձանագրվում է կենտրոնական և արևմտյան Աֆրիկայի որոշ երկրներում։ Վիրուսը փոխանցվում է կամ վարակված կենդանու կծելուց, կամ վայրի կենդանու միսն ու մորթին օգտագործելուց, հազվադեպ մարդու կամ վիրուսով բաղարկված նյութի հետ շփումից։ Վիրուսն օրգանիզմ է թափանցում վնասված մաշկի, շնչառական ուղիների կամ լորձաթաղանթի, աչք, քիթ, բերան, սեռական ուղի միջոցով։ Գաղտնի շրջանը 5-ից 21 օր է։ Ախտանշանները՝ տենդ, սաստիկ գլխացավ, լիմֆատիկ անգույցների մեծացում, ցավ մեջքի շրջանում, մկանացավ, արտահայտված թուլություն։ Տենդի սկզբից 1-ից 3 օր անց ի հայտ է գալիս ցանավորումը, որը սկսվում է դեմքի շրջանից, ապա տարածվում մարմնի տարբեր հատվածներում։ Հիվանդությունը սովորաբար թեթև է ընթանում, շատերը վերականգնվում են մի քանի շաբաթվա ընթացքում, սակայն որոշ դեպքերում կարող է հանգեցնել բարդությունների և նույնիսկ մահվան։ Մահաբերությունը 0-ից 11%։ Ապացուցվել է, որ նախկինում բնական ծաղիկի դեմ կատարված պատվաստումը 85%-ով արդյունավետ է նաև կապիկի ծաղի հիվանդության համար։ Ներկայումս ԱՀԿ-ի կողմից հաստատված 2 պատվաստանյութ օգտագործվում է այս հիվանդության դեմ։ Ինչպես կանխարգելել՝ լինել իրազեկված, միսը և մսամթերքը ենթարկել բավարար ջերմային մշակման,
պահպանել ձեռքերի հիգիենայի կանոնները, բացառել ցանավորում ունեցող անձանց հետ շփումը։ Աֆրիկա ճամփորդելիս կամ այնտեղից վերադարձած անձի հետ շփումից հետո մաշկի ցանավորման եւ այլ ախտանշանների ի հայտ գալու դեպքում անմիջապես դիմել վարակաբանի։ Այժմ այսքանը, կհանդիպենք ժամը 18:00-ին։